Բարձր, ինչ է լինելու Ղազախստանից հետո, որովհետև խնդիրը նույնն է, ինչ Արցախից հետո է։ Մի տարբերությամբ, իր մեծությամբ աշխարհի 7-րդ երկրի անկումը կանգնեց հաշված ժամերի ընթացքում։ Հարյուրապատիկ փոքր Արցախը միայնակ էր 44 օր ջիհադական հեղեղի դեմ։ Ղազախստանում ահաբեկչությունը դեռ փաստացի ապացույցի է սպասում։ Արցախում Նյուրնբերգյան կշիռով ապացույցն այդպես էլ անտեր մնաց։ Մենք չենք կարող թույլ տալ հայերի հաղթանակը Արցախում իբր գեոպոլիտիկ խոստովանությամբ։ Միայն չկարծեք, թե միտքը տանում է ղազախական դեպքերի տակ ֆոնին հապկից թռնելու հիմարությանը։ Ճիշտ հակառակը, հապկին փրկել է Հայաստանը, որպեսզի ղազախական կրակին ամենամոտ գտնվող Տաջիկստանի նախագահ Ադրբեջանին մեկ տարի առաջ շնորհավորողների հավաքին խոստովանի, թե ահաբեկիչներին պետք է ոչնչացնել, նրանք կրոնու հայրենիք չունեն։ Իհարկե, ձևակերպումն անթերի է կլանային երկիրը փրկելու համար, բայց բանը կհասներ այդ կեղծ մեղայականին, եթե տեսնեիք Արցախի մասնատումը նույն ահաբեկիչների ձեռքով, թե կարծում եք ահաբեկիչներին բուծել են միայն Արցախի համար։ Եվ ինչ է ստացվում, Ղազախստանի կորուստը ասիական խուճապային սինդրոմով գիտակցվեց ժամերի ճշգրտությամբ։ Հայաստանը 100 տարի է կորուստների սահմանին է, բայց դեռ մնում է Կովկասի միակ սահման պահողը։ Հաջողություն։ Բարև ձեզ, անցյալ շաբաթվա գլխագիրը պետք է լիներ պատերազմում զինվոր կորցրած ու մեկ տարի անց երեխայի սպասող 27 մայրերի մասին տեղեկությունը, բայց ոչ, մեզ ոտքի անող այդ բացառիկ ազդակը էլի մնաց ներքաղաքական ճղճղոցի ստվերում, մատնելով ամենանող կալին, պատերազմի ցավը կրողին արդեն չնկատելու ցինիզմը, մինչդեռ հենց նրանք են այսօր դառնում Հայաստանում ապրելու նոր ալգորիթմը։ Մնում է հարցնել, այսպիսի պատերազմից հետո ում են պետք բանակցային հետմահու մանիֆեստները, թե ով ինչ է բանակցել, ինչ հերոսականությամբ է բանակցել և ինչու չի հաջողել ոչինչ։ Եթե որևէ բանակցող հաջողեր, այս պատերազմը չէր լինի, իսկ եթե խնդիրը բանակցողի կենսագրությունն ու կառավարման հետագիծը փրկելն է, այդ բանակցային ժառանգություն կոչվածն ամեն մեկն իր հարմարավետությամբ թերթելու փոխարեն հրապարակեք այն, ընդ որում ամեն մեկն իր ունեցածը, ու վերջ դրեք ժամանակ մսխող այս ներկայացմանը։ Պատերազմն ավարտվել է, իսկ հաջորդ կռվի համար այդ արխիվն այլևս պիտանի չէ։ Պատկերացնում եք, եթե թուրքական մեջլիսում Հայաստանի հետ բանակցողին ասեին դավաճան ու լրտես, ինչ կհետևեր դրան։ Իսկ եթե կարծում եք, թե իշխանությանն ու պետությանը վարկաբեկելը նույն բանն են, ուրեմն ամբիցիոզ արձանաշինությունն ու եկեղեցիներ կառուցելը որպես քավության թատրոն, կեղծ կուրքերի այսպիսի էգոիզմով կմնա միակ դեկորացիան ձեր վարկաբեկած պետությունից։ Հաջողություն։ Բարև ձեզ, հիմա կարևորը նախագահի հրաժարականն էր, թե այդ հրաժարականին դրվող քաղաքական խաղադրույքը, հատկապես նրան ձեռամբ, ովքեր ամեն մտքի մեջ հիշեցնում են նախագահի սահմանադրության երաշխավոր լինելն ու համազգային ճգնաժամի մասին ապոկալիպտիկ հետևություններ անում։ Նախ մեր սահմանադրությունը վաղուց կույս չէ, և եթե չեք մոռացել, մենք ունեցել ենք դեսանտային նշանակմամբ և նախագահ, և պաշտպանության նախարար։ Այնպես որ սահմանադրության երաշխավորն ընտրանկային չի լինում, կամ լինում է, կամ ոչ։ Եվ հետո, ինչքանով է ճիշտ այդ ամորձատված կառույցին անընդհատ սահմանադրության երաշխավոր շրջանառելը։ Հասկանալի է, Հանրապետության նախագահ և սահմանադրության երաշխավոր ձևակերպումները կանոնիկ են ու համասեռ։ Բայց ասեք, մենք իրավունք ունենք ապրել այդ խապկանքով, երբ մեր ինքնիշխանության համար այսպիսի գին է վճարվել։ Վաղը կգա սահմանազատումը, կհամոզվեք, սահմանադրության երաշխավորն այդ բուտաֆորիկ ինստիտուտն է, թե հայկական բանակը, որի ձևավորումից անցել է 3 տասնամյակ, բայց դեռ չգիտենք, ինչպիսի բանակ ենք ուզում ունենալ, փրկության, թե թշնամու սարսափի։ Այ երբ կորոշենք դա սահմանադրական բարձրագույն երաշխիքով, այն ժամանակ չեք պատկերացնի, ինչքան հեշտ ու պատվաբեր կլինի սահմանադրության երաշխավորին կարկելն ու մեծարելը։ Հաջողություն։ Բարև ձեզ, կարող է անպատե հնչել, բայց Ալիևի հայտարարած պատերազմը նժդեին պետք է խրախուսել ու խթանել այնպես, որ այն ավարտվի առնվազն ինքնատիրապետման կորստով։ Այդպես սովորաբար լինում է նրանց հետ, ովքեր տառապում են ոչ լիարժեքության բարդույթով, երբ ողջ առողջ բախվում են վաղուց մահկանացուն կնքած հերոսին, ու չգիտես իրականում ով է ողջը, ով մեռածը։ Լավ, բա հետո, երբ կավարտվի Ալիևյան շինցու պաշտամունքի շրջանը, ինչ է կանելու պատմության համար արդեն ժամկետանց այդքան արձանը։ Չեք տեսնում ինչ է կատարվում Ղազախների կենդան կուրքի հետ։
որը թվում է արգելափակել էր նահանջի բոլոր դարպասները։ Բայց ինչպես գիտեք, այդպես չի լինում։ Պատմության դատաստանից չի խուսափել անատի ոչ մի պաշտամունք, անգամ դամբարանում դեռ զմրսած անհավատության սիմվոլը։ Այնպես որ ամեն հակայի վայնասունից հետո փորձեք հասկանալ, ինչու դա չի սպառնում Գարեգին Նժդեհին։ Պարզապես նա իրական է, ինչպես իրական է նրա պահպանած Զանգեզուրը, ինչպես իրական կարող էր լինել նրա երազած Հայաստան 1945-ին, երբ թուրքական զորքերը հայկական հողերից նահանջի հրամանի տակ էին, Ժուկովին Ղարսում սպասելիս։ Դա երևի Հայաստանի քարտեզը վերականգնելու վերջին իրական շանսն էր, որի դեմ կարող էր կանգնել միայն ատոմային շանտաժը։ Եվ մի բան էլ, Նժդեհի տարբերություն ձեր մումիաների արձանապաշտության կարիք չունի։ Բավական է նրան պահելը պարզ դասագրքերում և անպայման հայկական ենթագիտակցության մեջ, որպեսզի միջազգային զեկույցներում հայկական բանաձևեր քվեարկելիս գոնե հիշեք, Նժդեհը ինչ էր ուզում անել, իսկ դուք ինչ եք անում։ Հաջողություն։ Բարև ձեզ, երևի պատահական չէ, որ հենց Արցախի պահեստազորի սպաներն էր ուզում ճշտել այն պաշտոնյաների ցանկը, որոնք ապրում և ապրում են Արցախում, իսկ նրանց ընտանիքները Արցախից դուրս։ Եվ կարևոր չէ, քանի պաշտոնյայի մասին է խոսքը։ Կարևոր է նավից փախչող առնետների այդ ամորֆ գոյությունն է, որին պետք է վերջ դնել։ Հակառակ դեպքում Ստեփանակերտից Երևան և հակառակը ցուցադրվող արցախյան նվիրվածությունը կեղծիք է, մորտապաշտ պոպուլիզմով փաթեթավորված։ Այդ նվիրվածությունն ապացուցելու միակ վայրն Արցախն է, այնտեղ անաղմուկ, առանց ավելորդ պաթոսի ապրել արարելը։ Մնացածը ճառեր են, ամեն մեկին իր փախուստն արդարացնող։ Շատ ափսոս, որ Երևանյան կուսակցական ժողովը կարողացավ մեկտեղել Հայաստանի ու Արցախի նախագաների քարյակին, իսկ պատերազմը ոչ։ Միշտ պետք է լիներ հակառակը, այն էլ դասալքությանը վերջ դնող վճռականության։ Եթե դա չեղավ, չի լինի նաև իրեն Բրեժնևի հետ համեմատող Լուկաշենկոին Հայաստանի տեղն ու դերը հիշեցնելը, իսկ դա հիմա է պետք անել, վաղ դրա արժեքը զրոյանում է։ Հիշում եք Բրեժնևին գերեզման դնելիս, կներեք, գցելիս ինչ չարագուժ դղրդոց տարածվեց խորհրդային լռության մեջ։ Դա կայսրության անկման առաջին փլուզումն էր։ Լուկաշենկոն հենց այդ Բրեժնևի հետնորդն է, ու մեր ու նրա սահմանն այսօր պետք է գցել, վաղը միևնույնն է, դա բոլորն են անելու։ Հաջողություն։